Հարգելի փոխխոսնակներ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանությունը ստանձնած Հայաստան դաշինքը գալիս խոսում է այս ամբիոնից, ասում է. «Եվրոպական որ մի երկրում եք տեսել, որ երկրի նախկին նախագահի հետ սենց վարվեն, կալանավորեն, ձերբակալեն, հերիք չէ, մի հատ էլ որդուն պատասխանատվության ենթարկեն։ Ախր դա չգրված օրենք է, հասկանում եք, մի տնից մի քանի հոգու կալանավորելն ու ձերբակալելը։ Այդ չգրված օրենք այդ որտեղ է գրված։ Այդ ոնց է սահմանվել, էլի մի հատ կասեք հասկանանք։ Այդ ինչ փողոցային բարքեր վարքերով եք ընդհանրապես դուք պատկերացնում մեր իրավապահ համակարգի աշխատանքը։ Մի տնից ենթադրենք օրինակի համար, եթե երկու հոգի, երկու եղբայր, ենթադրենք, գնացել են մարդ են սպանել։ Հիմա այդ ի՞նչ է նշանակում։ Ձեր տրամաբանությամբ այդ մարդիկ, այդ մարդկանցից ընդամենը մեկին է պետք ձերբակալել կամ կալանավորել, այն մի աղբորը պետք է բաց թողալ։ Այդ փողոցային գաղափարախոսությունն է դա ասում։ Շատ ներողություն այս արտահայտությանս համար, քուչի պանյատներով եք պատկերացնում այս երկրի կառավարումը։ Նորից եմ ներողություն խնդրում այդ արտահայտության Հարգելի համար, գործընկերներ, բայց մի այդ րոպե, հայտարարությունը մի րոպե, պարոն Չախոյան։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լռություն եւ մի րոպե, պարոն, հա, մի րոպե, հանգած հասկացանք, ժողովուրդ։ Հարգելի գործընկերներ, պարոն Չախոյանի, մի րոպե, պարոն Չախոյանի ձևակերպումները որևէ կոնկրետ անձի անմիջականորեն ուղղված չեն։ Եթե որևէ կոնկրետ անձի ուղղված լիներ, ես նկատողություն կանեի։ Ես խնդրում եմ, հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ համատեքստը մեջ բերվող բառերի նկատի ունենալ։ Եթե որևէ մեկին ուղիղ որևէ բան ասվի, ես անպայման դա հաշվի կառնեմ։ Հիմա խնդրում եմ պահպանել լռություն եւ շարունակել լսել ելույթ ունեցողին։ Համեցեք։ Այո, ժամանակը ձեր կավելացվի, որքան որ ընդհատվել է։ Եկեք մի հատ հələ հասկանանք, էլի, հարգելի գործընկերներ։ Այդ ինչ տրամաբանությամբ ու գաղափարներով եք դուք առաջնորդվում։ Կամ որ ասում եք եվրոպական այդ որ մի երկրում են նախկին նախագահի հետ սենց վարվում։ Իսկ եվրոպական որ մի երկրում է, որ ինչ որ մի անձ ժամանի այդ երկիր, ժեկի թղթով դառնա նախագահ, չունենալով եւ ոչ մի կարողություն ու հանկարծ 10 տարի պաշտոնավարելուց հետո պարզվի, այ քեզ զարմանք, դոլարային միլիոնատեր, հարյուրավոր միլիոններ, եթե ոչ միլիարդների մասին է խոսքը։ Եվրոպական այդ որ մի երկրում եք նման բան տեսել, էլի։ Թե կարող է մտածում եք, կարող եք գալ այս ամբիոնից ու բոլորին փորձել հավաստիացնել ու համոզել, որ գիտեք ինչ կա, հալալ, արդար, քրտինքով վաստակած գումարներ է այդ ամեն ինչը։ Դուք լուրջ կարծում եք մենք ենք այդքան միամիտ, թե մեր հանրությունն է այդքան միամիտ։ Կամ այդ էժան շահարկումները, որ գալիս եք այս ամբիոնից անում եք, թե այ տեսեք, վարչապետը եկավ, այս ամբիոնից շատ ուղիղ հրահանգ տվեց իրավապահ համակարգին, դրա համար էլ կալանավորեցին։ Հիմա բացահայտում եմ անում, ես վստահ եմ իմ գործընկերներից էլ շատերը տեղյակ չեն դրանից։ Բացահայտեմ, թե իրականում ինչ է կատարվել։ Ուրեմն, սիրելի ժողովուրդ, երկար տարիներ շարունակ բոլորիս մոտ զարմանք էր առաջացնում, թե հա լավ, հասկացանք, այս մարդը դոլարային միլիոնատեր է, դատախազությունը արդեն իսկ ավելի քան 200 միլիոն դոլարի ապօրինի գույք է բացահայտել, որ ունի Ռոբերտ Քոչարյանը ու նրա ընտանիքը։ Բա ոնց է չեն գնում հետևից գործը, ինչի տեղից չի շարժվում, ինչու՞մն է խնդիրը, պարզվում է ինչ իրավապահ համակարգում կան անձիկ, ովքեր իրենց թույլ են տվել ծառայություններ մատուցել Ռոբերտ Քոչարյանին։ Այս պրոցեսի մասին, այն որ տեղի է ունենալու քրեական գործ, դրա վարույթում ձերբակալություն, այս կողմ, այն կողմ, դրա մասին տեղյակ են պահել նաև Ռոբերտ Քոչարյանին ու նրա ընտանիքին։ Դրա համար էլ երկու օր առաջ վարչապետին ներկայությամբ Քոչարյան կրտսերը Լևոն Քոչարյանը վարչապետի հետ հարց ու պատասխանի ժամանակ խոսույթը սրեց, վիրավորանքներ հնչեցնելով, Վահագն Ալեքսանյանից պատասխան ստացավ։ Հնչեց վարչապետի հայտարարությունը, որպեսզի հետո փորձեն դա մատի փաթաթան սարքեն, ասեն՝ այ տեսեք, եկավ ազգային ժողովի ամբիոնից շատ ուղիղ հրահանգ տվեց իրավապահ համակարգին, որ գնացեք եւ գործողություններ իրականացրեք։ Այս պրոցեսների մասին դուք նախօրոք տեղյակ եք եղել։ Ասեմ ավելին, ձեր երեխաները այդ օրը տանը պտի չլինեին, բայց իմանալով, որ իրավապահ համակարգը գալու է խուզարկության, ձեր երեխաները տանն են եղել։ Ասեմ ավելին, Հարգելի գործընկերներ, պարոն Չախյան, մի րոպե, խնդրում եմ, մեկնաբանություններ մի արեք, որովհետև պարոն Չախյանը որևէ վիրավորական արտահայտություն չի օգտագործում։ Շատ լավ, հիմա կլինի ձեր հրճվանքը, խինդ ու ծիծաղը, զուսպ անեք եւ չխանգարեք նիստը։ Անգամ հասցրել եք, այնքան եք տեղեկացված, թե երբ են գալու իրավաբանները, որ անգամ հասցրել եք, պլակատ պատրաստեք ու տեղադրել եք բարի գալուստ ԱԱՑ, որովհետև սպասում եք, որովհետև օրեր առաջ արդեն գիտեիք ինչ է կատարվելու, բայց այդ հարցում էլ պետք է ձեզ հիասթափեցնեմ, ձեզ ինֆորմացիա տվողների ձեռքերն էլ են կտրելու, օրենքով իհարկե, ձեզ ծառայություն մատուցող իրավապահ համակարգի աշխատակիցները օրենքի առաջ խստագույնս պատժվելու են ու այլևս չի հաջողվելու զերծ մնալ պատասխանատվությունից։ Հիմա ինչ վերաբերում է մնացածին, անընդհատ գալիս են այս դահլիճից հայտարարում են երեխաները տանն էին, երեխաների ներկայությամբ խուզարկություն արեցին, էս արեցին, էն արեցին։ Ժողովուրդ, հերիք է, հերիք է երեխաների, մանկահասակ երեխաների թիկունքում փորձեք թաքնվել։ Կամ դուք ոնց եք պատկերացնում, ԱԱՑ-ն պետքա գար ձեր դուռը թակեր, ասեր՝ վայ կներեք, երեխաները տանն են, կլինի մի 4 ժամից գանք խուզարկություն ենք անելու։ Երեխաները երբ որ տանը չեն լինի, այդ ժամանակ կգանք խուզարկություն անելու։ Դուք տենց եք պատկերացնում, հա, այդ քննչական գործողությունները։ Հերիք չէ լավ երեխաների թիկունքում թաքնվել, ինչքան կարելի է։ Կամ այդ որ ասում եք երեխաները ազդվեցին այդ տեսարաններից, երեխաների ներկայությամբ պետք չէր։ Բա այդ միլիոնավոր դոլարները, այդ եթե ոչ միլիարդավոր դոլարները, այդ որ հասցրել եք տարատեսակ մեթոդներով ու եղանակներով ձեզանով եք արել։ Բնականաբար կաշառակերությամբ, բա քանի երեխայի բերանից եք կտրել, որ ձեզանով եք արել։ Մի հատ կասեք հասկանամ։ Էս ինչ տրամաբանություն է ընդհանրապես։ Ինչի ձերը երեխաներ էին, այն մարդիկ, ում բերանից կտրում էիք այդ ամեն ինչը ու ձեզանով էիք անում, ու միլիոնավոր դոլարներ էիք դիզում, իրանցը երեխաներ չէին։ Թե ձեր երեխաների արունը կապույտ էր, էլի, եկեք մի հատ հասկանանք։ Այդ ոնց է ստացվում, որ ձերը երեխա են, մնացածինը երեխա չեն, հա։ Չէ, չի կպնում, ժողովուրդ, ու չի ստացվելու, երեխաների թիկունքում թաքնվել էլ չի ստացվելու։ Կոպեկ առ կոպեկ ժողովրդից ու պետությունից ինչ թալանվել է, կոպեկ առ կոպեկ վերադարձվելու է։ Ու նաև օրենքի առաջ պատասխան են տալու խստագույնս այն անձինք, ովքեր իրավապահ համակարգից Քոչարյանին ու նրա ընտանիքին ծառայություններ են մատուցել։ Ասեմ ձեզ, պրոցեսը արդեն իսկ սկսված է։ Եկել են, խոսում են, փորձում են արդարացնել, թե գիտեք ինչ կա, մերն է, օրինական է։ Ժողովուրդ, նախագահության տարիներին Քոչարյանի կոպեկներով հողատարածք է օտարվում։ Հետո դառնում է ինչ-որ մի հատ ընկերություն, որի 50%-ը, չգիտես ինչ հրաշքով, երևի Սեդրակ Քոչարյանի սիրուն աչքերի համար հանում նվիրում են Սեդրակ Քոչարյանին։ Դե ընդամենը նվիրատվություն է եղածը, ինչ է որ։ Չէ, բայց կարելի է, չէ՞ գոնե մի քիչ ավելի հնարամիտ լինել այդ հարցերում։ Չէ, այս մարդիկ բաց ափաշկյարա հանում են, ծախում են կոպեկներով, հետո որպես նվիրատվություն ընդունում են այդ ամեն ինչը։ Չի ստացվելու, ժողովուրդ, պլստալ չի ստացվելու այս անգամ։ Տիկին Յոլյան, անդրադառնամ հիմա ձեզ։ Ձեր գործընկերներից մեկը քաջալերող խոսքեր էր ասում ձեր հասցեին։ Ցիտում եմ բառացիորեն. «Էդ ինչ հայրենասեր անձնավորություն եք դուք, Գորիսը էդ ինչ լավ եք պահում, պետության մեջ պետություն եք ստեղծել»։ Չէ, դուք պատկերացնում եք, պետության մեջ կարելի էր պետություն ստեղծել։ Ես չգիտեմ գիտակցելով թե անգիտակցաբար, բայց ձեր գործընկերը մեղադրեց ձեզ հակապետականության մեջ։ Պետության մեջ պետություն չկա, չի եղել ու չի կարող լինել։ Եթե եղավ, այդ պետությունը կազմաքանդվելու է, դա հակապետականություն է, ապապետականություն է, հասկանում եք։ Հետո էլ կգաք միամիտ դեմքով կկանգնեք, ասեք, վայ, մեզ ասեցին ապապետական ուժ։ Բա ապապետականություն էլ ոնց է լինում։ Ես ձեզ ասեմ ավելին։ Դուք փորձում եք նաև քաջալերել այն անձանց, ովքեր փորձում են պետության ներսում պետություն դառնալ։ Այն որ գալիս ամեն անգամ այսպես դմդմբացնում եք, իմիջիայլոց հիմա էլ կարող եք դմդմբացնել։ Կտրիչ Ներսիսյանն էլ է փորձում պետության մեջ պետություն լինել։ Դմդմբացեք, դմդմբացեք, անպայման։ Անպայման, անպայման, անպայման։ Այդքան կանխատեսել եք դուք։ Շատ լավ, հարգելի գործընկերներ։ Այ այդքան կանխատեսելի եք դուք։ Այդքան կանխատեսելի եք դուք, բայց ամենահետաքրքիրը Հարգելի գործընկերներ, տիրու մի րոպե, պարոն Չախոյան։ Ժորժ ջան, ակցիան արեցիք, հիմա հետևից կոմենտներ եք անում, թողեք շարունակի։ Ու մի բան ժամանակը, ժամանակը այս ինչքան որ ընդհատվում է, այնքան իր ժամանակը ավելանալու է։ Եթե ուզում եք պարոն Չախյանը շուտ վերադառնա իր տեղը, խնդրում եմ լռություն պահպանեք։ Համեցեք, պարոն Չախյան։ Ու մի բան էլ, Ուժեղ Հայաստան խմբակցության գործընկերներ, այս դահլիճից, այս ամբիոնից զինվորների առողջության ու անվտանգության մասին խոսալու իրավունքից դուք ինքներդ ձեզ զրկել եք, որովհետև հայ զինվորի մահը կամեցող անձին, Էդգար Ղազարյանին, տարեն նստեցրել եք ձեր կողքը ու պատգամավորի մանդատ եք տվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ես սա նախ եւ առաջ ուզում եմ ասել մեր խմբակցության պատգամավորներին։ Եկեք այնուամենայնիվ իսկապես չօգտագործենք այնպիսի եզրույթներ, որոնք կարող են այս կամ այն կերպ այլ մեկնաբանության տեղիք տալ, եւ չգիտեմ, նախորդիվ եզրույթի փոխարեն օգտագործել, ասենք, քրեածին հասկացություններ, քրեածին գաղափարներ եւ այլն եւ այլն, որովհետեւ այնուամենայնիվ կարծում եմ, որ եզրույթը պետք չի լեգիտիմացնել այս դահլիճում, թեկուզ եւ ընդհանրական կոնտեքստի մեջ։ Ես խնդրում եմ, որ հատկապես մենք օրինակ ծառայենք եւ բնականաբար այդ ընդդիմությունն էլ, երբ որ նույն եզրույթները օգտագործի, նմանատիպ վերաբերմունք կլինի։ Այժմ Էդո.